Ես 72 տարեկան եմ եւ իմ կյանքի ընթացքում տեսել եմ 3 պատերազմ։ 3 սերունդ, որդի, եղբայր, ամուսին եւ հայր։ Մայրերը, տատիկները գտնվում էին ապաստարաններում եւ ամեն ժամը սպասում էին հաղթանակի, որը չստացվեց։ Իմ ծնողները 1915 թվականի եղերնի ժամանակ Թուրքիայի Իդլիբից փախել են Էջմիածին։ Հիմա նույն վիճակը Արցախի ժողովուրդն է, որ իրանց հողը, իրանց երկիրը թողած փախնում են։ Մեր թշնամիները ամեն ինչ քանդեցին և հողին հավասարացրեցին։ Մարդիկ ապրելու տեղ չունեն, ամբողջ գյուղերը գրավել են, մարդիկ մնացել են փողոցում։ Այդ Ղարաբաղի լրուսի ժամանակ ինչպես կարելի է հարցակվել մեր փոքր աղքատ երկրի վրա, ցանկություն ունենալ բնաջնջել ամբողջ ազգին։ Այսօրվա դրությամբ Հայաստանում կորոնավիրուսով բոլոր հիվանդները չի, որ կարող են հիվանդանություն գրվել, որովհետև հիվանդանությունները զբաղված են զինվորներով։ Այս պահին հազարավոր մայրեր իրենց որդիներին հանձնում են հողին։ Պատերազմը ավարտվել է, բայց այս ժողովրդի վիշտը այնքան մեծ է, որ շատ որդեգորուս մայրեր դեռ աղոթում են, որ իրենց ավակները հետ կգան։